Լևոն, դու երեք շատ խմած ես եկել տուն, Լևոն, ես չեմ հասկանում քո հետ ինչա կատարվում։ Դու երբեք քեսին չես պահել, Լևոն։ Մամ, ես արդեն չգիտեմ քեզնից ինչ սպասեմ։ Ալես, ես հասկանում եմ, ես զգում եմ, որ դու տարապում ես, որ չգիտեմ ինչ որ բանա քեզ տանջում։ Լևոն, դու էլ ինձ չես վստահում, հա։ Բայց ախր ես ուզում եմ քեզ օգնել, շատ եմ ուզում։ Հավատա ինձ, հիմա ոչ ոք օգնել չի կարող։ Ու քանի գնում է, ես այդքան համոզում եմ, որ ես կյանքը ուղղակի անիմաստ է։ Բալես, էլ տենց բան չասես։ Գնալես, մամ, երևի տրամադրություն չունեմ դրանից, հա։ Մարիամիկից ինչ նորություն կա։ Ոչ մի։ Բայց արի քեզնից խոսենք, Լևոն, դա շատ կարևոր է։ Հավատա, ասելու բան չունեմ։ Բալես, նույնիսկ ընկերները չգիտեն դու որտեղ ես, Արամ ամբողջ գիշեր քեզ ա փնտրել։ Ես նույնիսկ ուզում էի Միլենային զանգել, բայց մտածեցի այդ աղջիկը քնած կլինի։ Մամ, կարող ես Միլենայի համար մոտիցը ջնջել, ինքը այլևս Հայաստանում չի։ Իբրեդ ամենը քիչ էր, հիմա էլ երեխես Միլենայի համար է տանջվում։ Բարև աշխարհի ամենասիրուն ուսուցչուհի ջան։ Այո, ձեզ ամեն Գրիգորիչ։ Աշկես էլի մի ինչ-որ հարց կա ու Անժելևի տրամադրություն չունի։ Դե հա, խնդիրներ։ Հա, խնդիրներ, խնդիրները հիմա են Կարապետյանի մոտա։ Լսի, մարդ ինչ անսիրտ պետի մի անխեղջ որեն խեղջ երեխում հանել, դու սեն երեխին էլ թե պարզ բանա, էլի, գնացի ու տենց վիճակների մեջ։ Հա, գիտեմ, տղեկ եմ։ Շեկոյանը վար են կատաղել, հա, ուզմա կովտից հանի ինձ սովանա ասը։ Զավեն Գրիգորիչ, դա ինձ այդքան էլ չի հետաքրքրում։ Լսի, ես էլ ուզում եմ հարիֆ եմ ֆիզիկոսի համար բարի խոսեի, ինչ լավա չխոսեցի, գիտես, սաղ կյանքս դրանց անեզգի տակից դուս չէի գա։ Չէ, Անզել, ինչ չես խապի, դու ինչ-որ մի հատ մեծ պրոբլեմ ունես ու չես կարողանում դրա տակից դուս գաս։ Գնեմ դասեն։ Բարի ձեզ։ Բարի ձեզ։ Վայ, սովա եկե վեր դպրոց, բարի ձեզ, բարի գալուց։ Ոնց ես Հայդա ջան։ Շատ լավ եմ։ Ես գիտեի, որ կոմոտ ամեն ինչ լավ է, լսի, ասում են գործերը շատ լավ է, հա։ Նայած որ կողմից նայես։ Դե, որ կողմից ուզում ես կնայ։ Ճշտասած չեմ ուզում, մի նայիր։ Չեմ նայի, կներես։ Տիկինը տեղում, հա։ Բա ուր պտիկներ։ Love.
ասում եմ, որ երկու բհուկների բախումից տենաս ինչ մեծ բհուկ կծամի անժել։ Լսի, ալի երեխեքին հանենք դպրոցից դուրս, թե չէ հիմա կարողա վերևը մի հատ ցունամի են էս ֆոկուսի մաբան էլ էսենց, հա՞։ Ես բան չեմ հասկանում, Միլ։ Սուր ջան, խնդրում եմ, դիել հարցեր մի տուր։ Ա, ոնց կուզես։ Սուր, խնդրում եմ, կզանգես իմանաս Լևոնը գալու է դասի, թե չէ։ Մենակ չես ասել, որ ես եմ ասել։ Սուր, խնդրում եմ։ Ես գիտեմ, հաստատ Լևոնը ինձ նեղանալու է։ Նայ, հա, չես ասել, որ ստեղան։ Ամի ստեղ չեմ ասի։ Միրենա, Սուրեն, ես ինչի դասի չեք։ Ես ագնում եմ ընկեր Պետրոսյան։ Գահարելացրիք։ Միրենա, դուք չպիտի մեկնեիք։ Հա, ընկեր Պետրոսյան, պապան գիշեր գնաց, մեծ ես մաման մնացնենք։ Տեսար։ Մեծ մենք են ընկնալու, ուղակի երկու ամսից։ Բժիշկը ասել է, որ չի կարելի ինձ դարևս դուրս գալ։ Բայց մենք էլ ենք հաստատ գնալու։ Լավ, գնա դասի։ Լյովերեք ուր էիր։ Քայլում է էլի ար։ Հերա մանգալով, Լյով, հերախստել անջատացել, ինչ էր եղել։ Միլենան գնացել, որ միջն եղվել էի։ Ոնց գնաց, անգամ հրաժեշտ չտվեց, Լյով։ Գիշերը թռավ։ Մարիամից լուր չկա։ Չէ, Լյով ջան, չկա։ Ուզում ես ես գամ միասին գնանք երեխում մանգանք։ Չէ, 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 պետք չի, Լյով, գործերիդ նայ։ Նինին ամ հրարժ չտվեցիր։ Ոնց եմ ես կեզ սիրում։ Արա, բանուս։ Zanimamo
Հիշում ես, չէ՞, երեկի մոտ ինչ է ստորագրել։ Ինչ եմ ստորագրել։ Պայմանագիր, որ դու ինձ բայեցնես։ Ու այսօր երեկ ուներ բոլինես։ Չես մոռացել, չէ՞։ Չէ։ Բա ինչ ես անում։ Ոչ մի բան, ինչ պիտի անեմ։ Ես ասում եմ, երեկ ուներ բոլինես, դու ասում ես ոչ մի բան։ Ես որտե՞ղ պետք է ուներ։ Եվ որտե՞ղ։ Պարապունքի տեղը իմ մոտ։ Շուտվանից բոյ չես կպել։ Արի մի քիչ պարապի, որ կանաս կպնես։ Ավել ես իմ անթանապես տրամադրություն չունեմ պարապելու։ Այդ ինչ տրամադրություն։ 16-ի մոտ ես գնում։ Եթե ուզում ես փող աշխատես, պետք է պարապես որ կրես։ Մեր տեսում ես գրեիր, որ ասում ես։ Հախրքն միջնել ասում ա սպասենք, համբեր ենք, ոնց, ոնց։ Մամ էդ տեղը, որ Մարիամիկը փախել ա, ամայի տեղը, ես իմ աչքով եմ տեսել, ոչ մարդկա, ոչ տուն։ Ալո, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ես խանութի նոր աշխատողն եմ, տնօրեն ինձ ասեց, զանգեմ և հարցեմ։ Հանութի նոր աշխատողներ, նոր աշխատող են ընդունել, բայց երեկ տնօրենը ինձ ոչ մի բան չասեց, ասեց, որ անհանգստանում ա իմ համար, իսկ հիմա… Մամ, լավ, վերջ, մնում են այս աշխատանքի համար լացեր։ Աստվածի մեզ, ինչ ա կատարվում։ Մամ, վերջ… Արամ, Պալես, դու հասկանում ես ինչ կլինի, եթե ես այդ աշխատանքը կորցնեմ, մենք այս տունը կկորցնենք, ոնց կապրենք։ Մամ, թող Մարիամիկը գտնվի, մի բան կանենք, լավ։ Ես համաձայն եմ, թող երեխես գտնվի, ես փողոցում էլ կապրեմ։ Համադրություն չունես, հա՞։ Չէ, ղամը, դեմքի տարդացությունը փոխեք, կես չի սազում։ Լավա վատա ես ատիկ։ Եսա որնը կարող են եմ խմելու բան բերեմ, որ տրամադրությունը փոխվի։ Լավ, հիմա ինձ լսեք, ինչ երեք խմեցիք, անցավ, վսյո։ Սա ինձ տո քեզ խմելուց չտենամ, եթե ուզում ես կրես, դի պարապես, հասկանում ես։ Ինձանից վազնա, աղբեր։ Պարապես կբացի տրամադրություն, դավայ։ Հավես չունեմ, մամբեր։ Ոնց հավես չունեմ։ Լսի, Լևոն, դու գիտես, որ մի անգամ կրվեցիր, ստավկեքը երրակի ընկնում ա։ Դու գիտես, որ երկրորդ անգամ կրվեցիր, որպես բայց ոչ մեկին դու հետաքրքիր չես։ Եթե ուզում ես դու փող աշխատես, պետք է կրես, պետք է պարապես որ կրես։ Ատես մինա է։ Ես բոյի բայեցին, ոչ ես գիտեմ, ոչ տիկը, իսկ դու 8 ժամից բոյի ես, փոխվի արագ։ Բետ փոխանցումներն արա ու զանգի ինձ եղավ։